արտաքին քաղաքականության սառնադաշտը, ինչպես դուք նշեցիք, սառը հարաբերությունները ինչով են պայմանավորված? Պայմանավորված է նրանից, որ հիմա փոխվում է աշխարհը, աշխարհը քաղաքականի գործընթացները, եւ երբ որ դու ուզում ես տակ հարաբերություններ ունես, դու ինչ-որ մի բան պետք է առաջարկես։ Հիմա ասենք այդ սկզբունքը գործում, օրինակ եամը Հայաստան-Եվրոմիություն հարաբերությունների միակ փաստաթուղթը, որ կնքվել է, ասենք ֆունդամենտալ լուրջ փաստաթուղթը, դա երրորդ նախագահի կողմից կնքված այդ համագործակցության պայմանագիրն է, հիշում եք, ՍԵՊԱ-ի պայմանագիրն է։ Դրանից հետո Հայաստանի իշխանությունները որևէ նոր փաստաթուղթ, որպես այդպիսի, Եվրոմիությանը չեն ստորագրել, այսինքն ինչ որ կա, դա մնացել է ավելին։ Եթե ուշադրություն դարձել եք, անգամ վարչապետը այդ հարցի ուղղությամբ էլ ոչ որ այդքան մեծ երկու լիստ է հրավիրել այդ հարցի հետ քննարկման, բայց այդտեղ ինչ, հա, դեռ գիտեք, բազմաթիվ, ասենք, կետեր կան այդ համաձայնագրում, որոնք որ պետք է կյանքի կոչեն, դեռևս ինչ որ ճանապարհային քարտեզներ են մշակում, որոնք որ պետք է ինչ որ իրականություն դառնան, բայց ռեալ դեռևսից ոչ մեկը չի դարձել իրականություն։ Անկամ դա պատճառ, անկամ երբ որ նայեք, Եվրոմիություն ոչ բոլոր երկրները դաստատել, բայց դա չի խանգարում, որպեսզի Հայաստանի իշխանությունները այդտեղ այդ պայմանագրում եղած կետերը կյանքի կոչեն։ Սա Եվրոմիության հետ կապված, եւ իդեպ, եթե ուշադրություն դարձել եք, վարչապետը Եվրոմիության կարևորագույն երկրի, այ Գերմանիայի կանցլերի հետ վերջին անգամ հարաբերվել է հունվարին, անցյալ տարի հունվարին, կարելի ասել 1 տարի առաջ, դրանից հետո Հայաստանը Գերմանիայի հետ չի հարաբերվել։ Եթե Ֆրանսիայի հետ էս վերջես, հա, հոկտեմբերին, թե հոկտեմբերն է, չէ՞, կարծում եմ, թե նոյեմբերին, երբ որ գնաց այդ խաղաղության կոնֆերանսին, դա էլ Ֆրանսիա չգնաց, գնաց խաղաղության կոնֆերանսին, որը Վրաստան, որը Ֆրանսիան հետ ունենում։ Եվ Մակրոնի հետ, որպես Հայաստան-Ֆրանսիան հարաբերությունները այս պայմանության ոչ որ թե այդքան էլ չեն զարգանում։ Միացյալ Նահանգներում հետ նույնպես սառը հարաբերությունները, որովհետև Հայաստանը ինչի առաջարկում։ Հսկում եք, դու պետք է ինչ-որ մի բան առաջարկես, նույնը եւ Չինաստանը, նույնը բոլոր երկրներ, դու ինքդ պետք է առաջարկես հզորներ։ Հիմա իրանք հզոր են, մենք թույլ ենք, թե կապնիկ չկա։ Դու պետք է առաջարկես, շահագրգռես, որպեսզի իրանք այդ հարաբերությունները ունենան։ Իսկ քանի որ Հայաստանը չունի արտաքին քաղաքականության հայեցակարգ, բացի հա ԵԱՏՄ-ում լինելուց, ԵԱՏՄ-ն գովելուց, Պուտինին գովելուց, արտաքին քաղաքականության հայեցակարգ չունի, բնականաբար դու չես կարող այդ երկրներ հետ հարաբերություններ ունենալ, այսինքն դու պետք է այդ հայեցակարգը գոնե դրա սխեման արդեն ունենաս, եւ այդ երկրներ ինչ-որ մի բան առաջարկել, քաղաքական օրակարգ մշակել, որը կհետաքրքրեր նաեւ իրենց, եւ դու կարողանալ փոխադարձ, ուրեմն հետաքրքրություն ներկայացնող այդ հարցերի շուրջ ինչ-որ գործողություններ իրականացնել։ Եթե դու ոչինչ չես առաջարկել, իրանք հաստատ անոն, հա, ոնց են ասում, ոչ բռնի թավշյա հեղափոխության համար Հայաստանի հետ հարաբերությունը չեն զարգացնելու։ Հիմա շահում են, ով ակտիվ է արտաքին քաղաքական բնակավարում։ Սա է պատճառը, դու ոչինչ չես ներկայացնում։